Ես գիտեմ ինչ ա եղել, որովհետև ես լսել եմ ձեր հեռախոսային խոսակցությունը։ Եվ չեմ ցանկանում, որ իմ ամուսինը զբաղվի քո խնդիրները լուծելով։ Հիմա նենց վիճակի մեջ եմ գտնվում, որ չեմ կարա դիմացինիս խորհուրդ տամ։ Արամ։ Չէ, գել դեր։ Ես քեզ խոստացա։ Համոզեցի, որ գնաս։ Մենակ Սաթենի մոտ չգնա։ Ես մամային ոչ մի բան չասեցի, որ ինքը չանհանգստանա, բայց դու արավին ուշադիր եղի, որ դուրս գա ինձ կասես։